Wenn ich asphalte, erinnere ich an Kum. Ein Kanschat, Velutun, ein Kanschat, Arzabanunere, Narvesmet, Jirgrin, Fato Hassat, Aretali, Davichaki, Schurz, Wurst, Espesnahem, Mes, Jogoverti, Jeschok, Metamas, Tusune, Schadla, Esnum, Hastanum, Jevgena, Hatume, Davichaka. Savok, Hayastani, Hana Petutun, Nice Narinerin, Abrume, Zanes, Batmakan, Jamanaka, Hadvat, Vorin Yurakhanchuris, Yurak Vorin Dimakaelu Hamar, Yurakhanchuris, Arachin Ertin Anrajeshte Hamperutyun, Baikari Voki, Ankotrum Kank, Yev Miasnakanutyun. Aysorva mej havakner dra artahaytchat zeverits mekne. Inchu ek menk aystegh havakvel? Ays shok yeganakin Բարձր ջերմաստիճանի տակ, որովհետև մենք շատ լավ հասկանում ենք, թե ինչ է կատարվում, որովհետև մենք գիտենք, թե ինչի համար է Արմեն Աշոտյանն այսօր փակի տակ. Եվ ոչ միայն Արմեն Աշոտյանը, շատ շատերը. Այն մարդկանց, ում որ վախացրել են տարբեր պատճառներով և նրանք չեն խոսում, ի տարբերություն Արմենի նրանք ևս կալանքի տակ են, բայց ոչ բանտում. Մեր ժողովրդի, որ տարբեր տեխնոլոգիաներով անընդհատ շեղում են, անընդհատ փորձում են հիմնական կարևորագույն խնդրից շեղել և տանել դեպի գործանարար ուղի, սա ևս մտածված և ամեն օր իրականացվող գործողություն է։ Մենք մի բան պետք է շատ լավ հասկանանք ապագայի համար, թե այլևս ինչպիսի իշխանություն չպետք է ունենա Հայաստանի Հանրապետությունը. Սա ամենամեծ դասն էր. Չպետք է ունենա այնպիսի իշխանություն, որը ամենաճակատագրական պահին իրազգային խնդիրները մի կողմ թողելով, իրազգային շահերը մի կողմ թողելով զբաղվի ամեն ինչով բացի ամենագլխավորից. Այսօր Արցախը պայքարում է, լուր, համբերատար, սովի, տարբեր տեսակի դժվարությունների, անբավարարվածության, շրջապակման, պաշարման, քաղաքական առումով, բոլոր կողմերից ճնշվածության, բայց միևնույնն է պայքարում է. Այսօր պայքարում է նաև Հայաստանի Հանրապետությունը, նույն դժվարությունների մեջ, սկսած բարոյահոգեբանական ծանր իրավիճակից վերջացրած ապագայի նկատմամբ անորոշությամբ, բայց միևնույնն է, պայքարը անհրաժեշտություն է, Արմեն այդ պայքարի արդյունք է, որ այսօր գտնվում է դատարանի դահլիճում և դատարանը իր դեմքին իմաստուն արտահայտություն տալով պետք է որոշի անմեղ մարդուն, այսինքն քաղաքական բանդարկյալին, էլի շարունակի ևս երկու ամիս պահել անազատության մեջ, թե այնուամենայնիվ հայրենիքի և պետության շահերից ելնելով հասարակության միասնության, միասնակամության, հանրային համերաշխության անհրաժեշտությունից ելնելով իսկ օրենսդրության և արդարադատության պահանջներից ելնելով կայացնի արդար որոշում, այսինքն ազատ Արցախի։ Այնուամենայնիվ, անկախ ամեն ինչից, պայքարը շարունակվելու է, պայքար մինչև որ մենք կարողանանք լուծել գլխավոր խնդիրը, որից սկսվելու է մեկ այլ պայքար, իշխանապողությունը դեռ չի բերելու բոլոր խնդիրների լուծում, իշխանապողությունը բերելու է բոլոր խնդիրների լուծման համար անհրաժեշտ մեկնարկային պայմաններ, և դա անխուսափելիորեն տեղի ունենալու, արգել է հայրենակիցներ։ Մեր ժողովուրդը շատ լավ ժողովուրդ է, համբերատար, բարի, ազնիվ, գիտակից, ընդամենը նրան պետք է ճիշտ ուղորդում, ճիշտ առաջնորդում, որը ցավոք այսօր չունենք, նորից եմ կրկնում, եթե այդ ճիշտ առաջնորդումը լիներ, մենք այստեղ չենք լինի։ Արցախը արդեն շուրջ 300 օրն է լրանալու պաշարման մեջ չէ լինի, և այս անորոշություններն ու ապագայի նկատմամբ
որևէ տեսլական ունենալու խնդիրը մենք չենք ունենա։ Այդ տեսլականները ընդդիմության շարքերում են։ Ընդդիմադիրները բազմաթիվ առաջարկներ են անում, բայց դա նույնն է, ինչ որ ասեց Զայն Բարբարոանապատի, որովհետև սրանց խնդիրը մեկն է. Հայաստանի Հանրապետության հասցնել առավելագույն վնաս, ձերբակալել, կալանավորել բոլոր այն մարդկանց, ովքեր որ անելիք ունեն, ասելիք ունեն, շիծու գործեր կարել բոլոր այն մարդկանց նկատմամբ, ովքեր որ իբրև թե պատերազմ են պարտվել, այնինչ ընդամենը մեկ մարդու որոշմամբ, ընդամենը մեկ մարդու տգիտության, ընդամենը մեկ մարդու դավադիր գործողությունների, աշխարհակահաղական անհասկանալի չհիմնավորված խաղերի արդյունքում Հայաստանի Հանրապետությունն այսօր գտնվում է կորցնողի, տուժողի կարգավիճակում աշխարհակահաղականի մասով։ Բայց մենք դա թույլ չենք տալու, եթե պայքարող տեսակն էլ օգնի և գնա տուն, համարենք, որ Հայաստանի Հանրապետության սերունդները այսօրվանից արդեն անիծում են հենց այս հարմարվողականության և անտարբերության համար, բայց դա իհարկե այդպես չի լինելու։ Ազատություն Արմեն Աշոտյանին և բոլոր քաղբանտարկյալներին, ազատություն Արցախի մեր հայրենակիցներին, ազատություն բոլոր այն հայերի միտքն ու ոգիներին, ովքեր որ պատրաստ են պայքարել և ամեն ինչ անել հանուն Հայաստանի Հանրապետության։ Շնորհակալություն։